Մարտի 2-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունել է Հայաստանում Ղազախստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Բոլատ Իմամբայևի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը մասնակցել են ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, շտաբի պետ Արմեն Մկրտչյանը, ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական բաժնի պետ Արմեն Սարգսյանը։ Ողջունելով հյուրին, Վահե Ղազարյանը բարձր է գնահատել երկու երկրների ներքին գործերի նախարարությունների համագործակցությունը ոչ միայն երկկողմ ձևաչափով, այլև ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի շրջանակներում։ Հայաստանի ներքին գործերի նախարարը պատրաստակամություն է հայտնել շարունակել սերտ համագործակցությունը։ Ի նպաստ անդրազգային հանցավորության դեմ համատեղ պայքարի մարդու և քաղաքացու իրավունքների արդյունավետ պաշտպանության։ Բոլատ Իմամբայևը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Վահե Ղազարյանին շնորհավորել է ներքին գործերի նախարարի պաշտոնին նշանակվելու կապակցությամբ։ Արտակարգ և լիազոր դեսպանը բարձր է գնահատել նախարարությունում իրականացվող բարեփոխումները, աջակցության պատրաստակամություն հայտնելով։ Հյուրերը անդրադարձել են նաև նորաստեղծ Սպարեկային ծառայության գործունեության այն դրական գնահատելով։ Բոլատ Իմամբայևը մանրամասնել է Ղազախստանում իրականացվող բարեփոխումները, որոնք վերաբերում են հասարակական քաղաքական կյանքի տարբեր ոլորտներին։ Կողմերը ներկայացրել են ճանապարհային երթևեկության անվտանգության ոլորտում երկու երկրների փորձը։ Այս համատեքստում կարևորվել է փորձի փոխանակումը երթևեկության անվտանգության մակարդակի բարձրացման առումով։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Ղազախստանի քաղաքացիների կողմից Հայաստանում տրանսպորտային միջոցները հաշվառելու և հաշվառումից հանելուն վերաբերող մի շարք հարցեր։ Վահե Ղազարյանն այդ ուղղությամբ տվել է կոնկրետ հանձնարարականներ, շեշտելով, որ այդ հարցերն իր ուշադրության կենտրոնում են։ Հանդիպմանը քննարկվել են նաև համագործակցության տարբեր ուղղություններին վերաբերող փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։